Ազգային անվտանգության ծառայությունը խուզարկում է Քոչարյանի գաղտնի դղյակը, տարածեք, եթե ուզում եք այն ուղղվի մեր զինվորների վերականգնողական կենտրոնին։ 1980 թվականին Քոչարյանն անցնում է աշխատանքի որպես բնակչության սպասարկման կոմբինատի քարտուղար։ Ռոբերտ Քոչարյանի որոշ ժամանակ անց ծավալուն գործունեություն ծավալելու արդյունքում 4 ամիս անց ստանում է պաշտոնի բարձրացում որպես կոմերիտ միության քաղկոմի կազմբաժնի հրահանգիչ։ Եվս 1 տարի անց տեղափոխվում է կոմերիտ միության քաղկոմ որպես երկրորդ քարտուղար, իսկ 2 տարի անց ընդունվում է ՍՄԿԿ և տեղափոխվում Մետաքսի կոմբինատ որպես կուսակցական կոմիտեի քարտուղար։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի կուսակցական աշխատանքի տարիներին քաղկոմի առաջին քարտուղար Զավեն Մովսիսյանի կողմից քննադատության է ենթարկվել իր ելույթներում կենտկոմի որոշումներին հղումներ չկատարելու, ինչպես եւ ասում է Լեոնիդ Բրեժևը, եւ այլ տարանման արտահայտություններ չանելու համար։ Գրեթե 30 տարի անցել է եւ այս մասին պարզ խոսելու անհրաժեշտությունն արդեն հասունացել է Դավիթ Ղամբարյան։ Քաղաքականությամբ զբաղված եւ զբաղվող տարբեր մարդկանց եմ լսում ընդհուպ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ամեն մեկն իր տեսակետով է բացատրում նախկինում եւ այսօր տեղի ունեցածը։ Լևոնն էլ անընդհատ նեղացածի կեցվածք ընդունած դժգոհում է, որ ժամանակին չեն լսել իրեն։ Եթե լսեին, այսօր այսպիսի վիճակում չէինք հայտնվի, բայց մի հարց կա, որի մասին ոչ ոք չի ուզում խոսել եւ որի պատասխանը հատկապես այսօր շատ կարեւոր է։ 1994 թվականին մենք հաղթած կողմ էինք, Ադրբեջանը այնպիսի վիճակում էր, որ ինչպես ժողովուրդն է ասում, շունը Ձեռքից հաց չեր առնի, ինչպես պատահեց, որ պատերազմն ավարտվեց զինադադարով, ով խանգարեց հայկական կողմին ստիպել թշնամուն ընդունել պարտությունը և ճանաչել Արցախի ինքնիշխան պետության փաստը։ Ով է մեղավոր դրա համար, հայկական կողմը, որը չի կարողացել ամրագրել իր հաղթանակը որպես կատարված իրողություն, թե մեկ այլ ուժ, որ ուղղակի թույլ չի տվել Հայաստանին ստիպել Ադրբեջանին ընդունել իր պարտությունը, հայտարարվել է զինադադար և Արցախի կարգավիճակի հարցը մտել է տասնամյակների բանակցությունների շրջապտույտի մեջ, որը 44-օրյա պատերազմի հիմնական պատճառներից մեկն է, եթե ոչ ամենագլխավորը։ Ուզում եմ, որ այն ժամանակվա քաղաքականությամբ զբաղված պարոնները, հատկապես Լևոն Տեր-Պետրոսյանը, այս հարցին պատասխանեն, գրեթե 30 տարի է անցել, և այս մասին պարզ խոսելու անհրաժեշտությունն արդեն հասունացել է։ Թեբա Արթուր Վանեցյանը չեղարկել է իր աշխատանքային այցն ԱՄՆ-ը, ծիծաղից մեռա, ժողովուրդ ջան, միամիտ մի եղեք, ՌԴ-ն ամեն գնով փորձում է, Հայկ Թորոյան։ Հրապարակախոս Հայկ Թորյանն իր Facebook-յան էջում գրում է, թե Արթուր Վանեցյանը չեղարկել է իր աշխատանքային այցն ԱՄՆ, ծիծաղից մեռա, ում են միամիտի կամ դոդի տեղ դրել չեմ հասկանում։ Իհարկե Արթուր Վանեցյանը թիկունքը կուղեր եւ մեծ խինդով եւ ոգեվորությամբ կմեկներ ԱՄՆ, բայց ես կարծում եմ, որ Արթուրին եւ իր ֆրանկցիային ՌԴ-ից հատուկ թարչ չափալախ են ուղարկել ու զգուշացրել, որ չհամարցակվի ԱՄՆ մեկնել, դա չի բխում Արթուրի ռուս քաղաքական պապաների շահերից։ Ժողովուրդ ջան, միամիտ մի եղեք, ՌԴ-ն ամեն գնով փորձում է Հայաստանի իշխանությունների վրա ճնշում գործադրելով Հայաստանին պահի իր բռի մեջ և թույլ չտա, որ Հայաստանը ՌԴ-ի գոտկատեղից վերև թռնի և միջազգային այլ երկրների հետ էլ ավելի խորացնի և բարելավի իր հարաբերությունները, ինչն էլ օժանդակում է ՀՀ-ի այսօրվա խորհրդարանական ընդդիմությունը։ Հետ գրություն, իսկ այն բանից հետո, երբ Ալեն Սիմոնյանը ՌԴ-ի լրագրողի դուրս ընկած պորտը տեղը դրեց, ապա այդ օրվանից Ալեն Սիմոնյանի անձի դեմ սկսեցին ընդդիմական և ռուսական մեդիակարոզները, ֆեյքերի գրողները, քլնգոցներն ու վայնասունները։ Ինչևէ, առողջ եղեք և ընդդիմության գործողություններին մակերեսորեն մի նայեք, նրանք խորքային են և հրահանգվում են ՌԴ-ի կողմից։ Ժողովուրդ ջան, ես այս եթերը արեցի, ուզում եմ անեմ, որովհետև թեման ծակեց այն ժամանակ, երբ ես տեսա, որ իմ տեղադրած նյութի տակ գրառումներ կա տարբեր տեսակի և տարբեր մոտեցումներով, և ուզում եմ այդ թեմայով ձեր հետ խոսամ։ Սա քաղաքական կողմ չունի, շատ քիչ, ավելի շատ կուլտուրայի և հոգեբանության և մտածելակերպի մոտեցումա։ Ուրեմն ինչ ա կատարվել, ես վիդեո տեղադրեցի մի շատ ուրախ մարդու, հայ մարդու, որը պարում ա հայկական մուզիկայի տակ և մի հատ շնիկ էլ իրա հետ պարում ա, կողից էլ մի հատ կին, երևի իրա կինն ա ծափահարում ա, շատ հետաքրքիր վիդեո, որ հետաքրքրությունը նրանում ա, որ այդ մարդուն, որ այդ վիդեո նայում ես, թվում ա, թե դա Փաշինյանն ա, որովհետև նման ա կողքից, այդ մարդը նմանություն ունի մեր սիրելի և անկոտրելի պարոն Փաշինյանի։ Նյութը տեղադրեցի, գրեցի, որ նմանակին գտել եմ։ Ուրեմն ռեակցիաները տարբեր էին,
մի խումկար ասում են, ինչքան նման է բարի մարդ հայերևում, երբ ասենք դե Փաշինյանի դեմքը ինքը բարի դրական դեմք ունի, ասենք դրական մարդ է, մի մասը ասեցին աշխատող մարդ է, շորերը մի քիչ անց կեղտոտ, որ ասում այդ ոնց են ասում ծխնելույզը, այդ որ վառում են, թե վառում տամեջ դրած բան, ասենք ավելի հասարակ մարդու տպավորություն թողեց, ասենք շատերը ասեցին այո, դա ասենք լավ մարդ է, մի մասը ասեց սկի նման չի, դե ասենք բնական է, եթե դու ինչ-որ իդոլ ունես, մեկին սիրում ես բան ու ասենք ինչ-որ մեկին տեսնում ես ճղված շորերով կամ ինչ-որ բանով, ասում ես նման չի, չես էլ տեսնում նմանությունը, դա էլ օքեյ, բայց մի խումբ էլ կար, ասեցին իմ ընկերներից, իմ շատ հարգված սիրված ընկերներից, որ Էդվին ջան հանի, որովհետև հները կառիթավորվեն հենց այս ձևով ու այդ վիդեոյի հիման վրա կսկսեն ավել պակաս խոսալ կամ ինչ-որ բաներ կանեն, մի մասն գրեցին արդեն իսկ խոսում են, ես իհարկե չեմ տեսել, ուրեմն սիրելիներս, հարգելիներս, սենց ասեմ, վիդեոյի մարդը դա Աշոտի հայրիկն է, որը իմ եղբայրն է, ուրեմն Աշոտին դուք բոլորը ճանաչում եք, հիշում եք երբ որ հեղափոխության ժամանակ ոստիկանները փակել էին ճանապարհը և մի հոգի գոռում էր, ասում էր Աշոտ, քո մաման եկել աստե, մայրդ ստեղա, թե տատդ ստեղա, մայրդ ստեղա, բացի, թե գալու ես խփես, մորդ խփես, բան, այդ նույն Աշոտի հայրիկն է ինքը, որը իմ եղբայրն է, իմ եղբայրը վիդեոյի մեջ տեսա, ինքը հարուստ չի, ինքը աշխատավոր մարդ է, ինքը երբ հայկական մուզիկա է լսում, երաժշտություն, ինքը պարում է, ուրախանում է, ինքը ունի իր կինը, կինը ծափարում է, ունի շունիկը, շունիկին այդ պարում է, ես հպարտ եմ Աշոտի հայրիկով, ես ուրախ եմ, որ Աշոտի հայրիկը ուրախ է, և նմանությունը վիդեոյի մեջ, որը կա կողքից Աշոտի հայրիկի և Փաշինյանի միջև, ես ողջունում եմ, այդտեղ ոչ մի վատ բան կամ ամաչելու բան չկա, որ այդ մարդը նման է կամ ինչ-որ նմանություններ, որոնք ոմանք տեսնում են իրա և Փաշինյանի մեջ, հիմա մյուս հարցով, Աշոտի հայրը հարուստ չի, շորերից երևում ասենք ավելի այդ անապահով ընտանիքի ներկայացուցիչ, նա հայ մարդա, նա իմ եղբայրնա, ես 1% չեմ ինչ-որ քաշվում կամ ինչ-որ բան, որ այդ մարդը անապահով կամ ասենք աղքատության մեջ ապրում, նա իմ եղբայրնա, ես եթե ամաչելու տեղ ունեմ, պետք է ամաչեմ, որ ես պետք է ամաչեմ, որ իմ եղբայրը տենց ապրում, որպես հայ մարդ, հիմա մի անգամից էլ ասեմ, որ չկտրեն, միացնեն, բանանեն, Աշոտի հորը ես չեմ ճանաչում,